Բարևձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հարցազրույց օպերային երգիչ Վահրամ Թադևոսյանի հետ։ 1948 թվականի դեկտեմբերի 9-ին ՄԳ ընդունեց ցեղասպանություն, հանցագործության գանխման և բաժանման կոնվենցիա։ Միայն Արցախի ինքնորոշման իրավունքի ճանաչման բարակային հնարավոր է հասնել Դևական Խաղաղության Արա Այվազյան։ Ամերիկա Միացյալ Նահանգների անհանգստացած Արցախյան պատերազմի ժամանակ Թուրքիայի թերակադարում են։ Ռուս ռազմական բժիշկները նոր փուժգետներ դեղակայած Արցախի շարքը փնակավայրերուն մեջ։ Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսի ներկայացուցիչներու բալադը հավանություն տված է թուրքական հոսք և հյուսիսային հոսք երկու գազամողներու թեմ բաժամիջոցներու խստացնելու։ Արևմտյան Հայաստանի գյուրունի 4000 դարեգան կարանցավ ուշադրության գարիք ունի։ Western Armenia TV-ի եթերով սպանապնակ նշանավոր օպերային երգիչ Վահրամ Թադևոսյանը ներկայացուց Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ Արցախից կատարած մանրամասներ, որոշ շրջանակներուն հանդիպում ունեցել է Արցախի ազգային ժողովի նախագահի հետ, ներկա եղած է քանի մը բնակավայրերու մեջ։ Խոսեցավ Արցախի մեջ ապրող հայրու խնդիրներու մտահոգություններու մասին, ինչպես նաև քանցասարի եկեղեցու մեջ ունեցած իր կատարումեն։ Ամբողջական հարցազրույցը հասանելի է մեր պաշտոնական YouTube-յան ալիքով։ Ցեղասպանություն հանցագործության գանխման և բաժանման կոնվենցիան ընդունվել է 1948 թվականի Միացյալ Ասկերու գազմագերբության գլխավոր ասամբլեայի կողմէ և ուժի մեջ 1951 թվականի հունվարին։ Այն գահանդիսանա ցեղասպանության իրավական սահմանումը և գահանդիսանա իրավապան Ռաֆայել Լեմգինի կողմէ իրականացվող բազմամյա կամպանիայի հանկուցագետը, ով ստեղծեց գենոցիդ եզրահենվելով հայրութեմ ցեղասպանության, հոլոկոստի և ասորիներու գոտորածներու վրա։ Բոլոր մասնագետ երգիներուն խորհուրդ տրված էր գանխել և բաժել ցեղասպանության գործողությունները պատերազմական և խաղա իրավիճակներում։ Կոնվենցիան վավերացված պետություններու թիվը ներկաբահին 137 է։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց նախարար Արա Այվազյանը գտնկծեց, որ Արցախի ինքնորոշման իրավունքը եղել է բանակցային գործընթացի հիմնասյուներեն մեկը, և ռազմական ուժի գիրարմամբ ինքնորոշման իրավունքը հնարավոր չէ հանել օրակարգեն։ Արմեն Պրեսի փոխանցումը Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց նախարար այս մասին ասել է Ֆրանսիայի արտաքին գործերու նախարար Ժանև Լյոդղյանի հետ համատեղ մամուլի ասուլիսի ընթացքին։ Ադրբեջանը և Թուրքիանը սկսելով ռազմական ագրեսիան Արցախի ինքնորոշման թեմ խախտել են միջազգային իրենց պարտավորությունները, իսկ Ադրբեջանը խախտել է նաև խաղաղ բանակցային գործընթացի իր բարտականությունները, և Արցախի բոլոր այն հատվածներում մեջ, որոնք անցան Ադրբեջանի հսկողության տակ, դեղի ունեցան էթնիկ զդումներ և ռազմական հանցագործություններ, ինչը ևս մեկ անգամ գաբացուց է անհրաժեշտությունը անդրադառնալ Արցախի ինքնորոշման իրավունքի ճանաչումը, նշել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց նախարարը։ Միացյալ Նահանգները զայրաստիճան մտահոգված է այն թերով, որ Թուրքիան խախտել է Արցախի մեջ վերջին ռազմական գործողություններում։ Այս մասին հայտարարել է Եվրոպայի և Եվրասիայի հարցերով Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղարի օգնականի պաշտոնակատար Ֆիլիպ Ռիգերը կհայտնե դասը. «Մենք շատ հարցեր ունենք այնտեղ Թուրքիոթերի վերաբերյալ։ Մենք զայրաստիճան մտահոգված ենք, և այդ մտահոգությունը հայտնել ենք Թուրքիոթերի օտար երկրագործանիչներու տեղափոխման, զենքի առաքման քննարկումներում։ Այս հարցերը մտահոգիչ են և գմնան Թուրքիայի ու Ռուսաստանի հետ մեր երկխոսության մեկ մասը», ասաց Ամերիկա Միացյալ Նահանգներու արտաքին քաղաքական քերադեշչության աշխատագիծը։ Ռուս ռազմական բժիշկները վերջին մեկ օրվա ընթացքին Արցախի ավելի քան 39 բնակիչի բժշկական օգնություն ցուցաբերած են։ Բացի այդ, ըստ հաղորդակցության նոր բուժգետներ տեղակայվել են Ստեփանագերդի, Խոջալույի և Լաչինի միջանցքին։ Ռուս խաղաղապահներու բժշկական ստորաբաժանումներն ստեղծվել են բազմաֆունկցիոնալ բժշկական բրիկատներ, ապահովելու համար ռազմական բժիշկներու աշխատանքը Ասկերանի շրջանին։ Ինչպես հաղորդել Արմեն Պրեսը, այս մասին հայտնել է Ռուսաստանի Տաշնության Պաշտպանության նախարարությունը։ Բժշկական աշխատանքային խումբերը կգազմեն դարբեր մասնակիտական ուղղվածությամբ բժիշկներ, ինչպես նաև հոգեպանական ծառայության մասնակետներ, որոնք օգնություն կցուցաբերեն հերավոր գյուղերու և շրջաններու բնակչությանը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսի ներկայացուցիչներու պալատը հոկտեմբերի 29-ին հավանություն տված է Թուրքիայի և անոր ֆինանսական բաժինի թեմ բաժամիջոցներու փաթեթին Սուրիայի հյուսիսարևելքին ռազմական գործողություն անցկացնելու և C-400 ռուսական զենիտի հրթիռային համակարգերու քնման գաբակցությամբ։ Քվեարկությունը հրարցակվել է Ամերիկա Միացյալ Նահանգներու օրենսդիր մարմնի ստորին բալադի կայքին մեջ, կդեղեկացնե Armen Press-ը։ Նախաձեռնությունը կգրե Protect Against Conflict by Turkey Act անվանումը։ Թուրքիա կողմը հակամարտության են պաշտպանվելու մասին օրենք։ Այն Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփին կբարդավորեցնե սահմանափակումներ գիրարել այն անձերու նկատմամբ, որոնք հանցագից են Սուրիայի մեջ ռազմական գործողությանը, մասնավորապես ազգային պաշտպանության նախարար Հուլուսի Ակարիթեմ։ Բացի այդ, ինչպես նշված է փաստաթուղթին մեջ, Ուոշինգթոնի վարչագազմը Ամերիկայի հակառակորդներու բաժամիջոցներու միջոցով հագաստելու մասին օրենքի շրջանագին բարդավոր է սահմանափակումներ գիրարել Անկարայի կողմը C-400 համակարգերու քնման գաբակցության։
հաղորդությամբ։ Այժմ օրինակից գուղարկվի Ամերիկա Միացյալ Նահանգների օրենսդիր մարմնի վերին բալադի քննարկմանը։ Թուրքիայի արտաքին գործոստ նախարարությունը թադաբարտել է Ամերիկա Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչներու բալադի որոշումը։ Արևմտյան Հայաստանի Սեփասյանի անկի Գյուրին Քավարի 4000-ամյա քարանցավները գենթաթրվի հինեն։ Քարանցավները, որոնք մարտիկ օգտագործել են որպես աբաստան, մոտ 4000 տարի առաջ փակացած են 5 հարգե եւ 10 սենյակները։ Քիդական հետազոտություն չէ կատարված, ուստի հայտնի չէ թե երբ եւ ովքերու կողմից ստեղծված եկացարանները։ Հայտնի չէ թե ժամանակին ինչպես մարտիկ ապրած են այս բնակարաններուն մեջ, ինչպես մուտք ու ելկադարած են։ Այսօրվա համար նախատեսած ենք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք ագունք Դրինա Ուրֆանե ստեղծագործությունը։ Սալովակյան փողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։